Լուսին, հետադևոսյան քաղաք Հրազդան, ձեր վերաբերմունքը Ստամբուլյան և Լանզարոտեի կործանիչ կոնվենցիաներին, ինչպես գիտեք, անցյալ տարի օգտվելով համավարակից, ազգային ժողովը վավերացրեց այդ կոնվենցիան, հիմա հերթը Ստամբուլյանինն է, ես գիտեմ, որ Հայաստանի Հանրապետությունը 600 000 եվրո դրամաշնոր է ստացել և միջև օգոստոսի 31-ը պետք է վավերացնի դա, գումարը ստացել է։ Ձեր վերաբերմունքն եմ ուզում իմանալ դրան և արդյոք իշխանություն գալուց հետո դուք հետ կկանչեք այդ կոնվենցիաները, քանի որ հենց մեր թշնամի պետություն Ադրբեջանը չի վավերացրել և չի էլ ստորագրել այդ կոնվենցիաները, մեր դաշնակից Ռուսաստանը երբեք չի ընդունել այդ կոնվենցիաները և հենց ինքը Պուտինը ասել էր, քանի ես նախագահ եմ, իմ երկրում չի լինելու Ռադիցիլ նոմեր 1 և Ռադիցիլ նոմեր 2 հասկացողությունը, այսինքն ընտանիք մոդելը պահպանվելու է։ Նայեք, աշխարհում կա մոտ 200 երկիր, հիմա չեմ հիշում, թե քանի երկիր է ընդունել այդ կոնվենցիան։ Բազմաթիվ երկրներ ուղղակի չեն ընդունել այդ կոնվենցիան։ Սա այն դեպքը չէր, որ մեկը պարտադրեց, մեկը չգիտեմ ինչ արեց, սա ուղղակի այն դեպքն է, երբ մի խումբ մարդիկ շատ էին ուզում դուր գալ, ինչ-որ մեկ այլ խումբ մարդկանց, որոնք Հայաստանից դուրս են, ու ես այդ վիճակին ասում եմ այդ մարդկանց, մեր այս մարդկանց պուլտը ուրիշ տեղ է գտնվում, որտեղ ընդունում են որոշումներ, ստորագրում են փաստաթղթեր, միանում են կոնվենցիաների, որոնք մեր ազգային շահերի հետ, մեր ինքնության հետ որևէ առնչություն չունեն։ Այո, պետք է վերանայել։